Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում իրականացված մեկ այլ ուսումնասիրությամբ պարզվել է, որ կառավարության 2002 թվականին նոյեմբերի 28-ի թիվ 1818 որոշմամբ պետական բաժնի մասով բաց բաժնետրիական ընկերությանը թույլատրվել է Երևանի Շենգավիթ թաղային համայնքի բյուջեի նկատմամբ ունեցած պարտքի դիմաց ընկերության հաշվեկշռում հաշվառված մանկապարտեզը թաղային համայնքին որպես սեփականություն հանձնելու մասին։ Նշված որոշման հիմքում դրված համանախագահ պատասխանատվության ընկերության կողմից կազմված գնահատման հաշվետվության տվյալ մանկապարտեզի շուկայական արժեքը գնահատվել է 17 միլիոն դրամ։ Բաց բաժնետիրական ընկերության և Շենգավիթի թաղապետարանի միջև 2003 թվականի սեպտեմբերի 2-ին կնքվել է անշարժ գույքի առուվաճարքի պայմանագիր, որով հիշալ մանկապարտեզը ընկերության կողմից 29 միլիոն 24 800 դրամով վաճառվել է թաղապետարանին։ Երևանի Շենգավիթի թաղապետի 2003 թվականի նոյեմբերի 25-ի որոշման համաձայն մանկապարտեզը 30 միլիոն 512 827 դրամով օտարվել է աճուրդում հաղթող ճանաչված ֆիզիկական անձին։ Մինչդեռ կադաստրի կոմիտեի տվյալների համաձայն Երևանի Շենգավիթ համայնքում գտնվող վերոնշյալ մանկապարտեզի շուկայականի մոտարկված կադաստրային արժեքը կազմում է 274 միլիոն 484 220 դրամ։ 10/11/2022 թվականին հանցանքի մասին հաղորդում է ներկայացվել Հակակոռուպցիոն կոմիտեն։ 17/11/2022 թվականին նախաձեռնվել է քրեական վարույթ։